Nuggets'tir. Նախորդ ապրիլ մայիսին դեղի ունեցած համաժողովրդական շարժումը փուրն արձագանք ունեցավ նաև Սփյուռքի մեջ։ Ակնկալիքն այն էր, որ հասունացել է անցյալի հորի երևույթները մերժելու, Հայաստան-Սփյուռք հարաբերություններու մեջ նոր էջ փացելու, համազգային օրակարգ ձևավորելու երկար սպասված ժամանակը։ Սփյուռքը մեծ ոգևորությամբ ընդունեց շարժման հայտարարված նպատակները ու իր պատրաստակամությունը հայտնեց մասնակից դառնալու գործընթացին։ Ցավոք, ստիպված ենք արձանագրելու, որ մեկ տարի անց գա որոշակի հիասթափություն, չիրականացված ակնկալիքներ, դակտապ, անհասկացողություն և անորոշություն երկրի ապագայի նկատմամբ։ Անցյալի սխալները սրբակրելու և առաջ քնալու փոխարեն զարմանալի է Սփյուռքի նախարարության լուծարումը և փոխարինումը անորոշ թրվածքով։ Սփյուռքի կառույցներու տեսակետներու անտեսմամբ առաջարկված տարբերակը պարզապես անհասկանալի է։ Բաժանարար քիձերը, այլամերժության մթնոլորտը այսօր կփորձվի տարածել նաև Սփյուռքի տարբեր հատվածներում մեջ։ Սև ու սպիտակ, հեղափոխական ու ագահեղափոխական պիտակավորումները կպարագդեն ու կճլատեն մեր ուժերը։ Համահայկական օրակարգերը, հայտապ, Արցախ, հայոց մետականության ամրապնդում և զարգացում անոնք են, որ մեզ կարող են միավորել։ Այս օրակարգերու շուրջ միավորումն է, որ անցնող տարիներուն հաղթանակներ և ձեռքբերումներ է բարգևել մեզ։ Այդ միավորումն է, որ մեզ ավելի ուժեղ է դարձուցած, ավելի ինքնավստահ, մեծացնելով մեր համազգային թիմադրողականությունը։ Իբրև արդյունք այսօր ունենք զույգ հայկական պետականություններ, հզոր ու մարդունակ բանակ։ Անշուշտ բաժանարար քձեր գրնան ըլլալ, բայց այդ բաժանարար քձերը ներազգային ճակատի վրա պետք է ճիշտ հասցեակրվին։ Սպիտակ են անոնք, որոնք համազգային մեր իղձերուն ու նպատակները վեր կթասեն հատվածական շահերեն։ Սպիտակ են անոնք, որոնք ձեռքբերումները բահբանելով և սխալները սրբակրելով նոր հաղթանակներ կգերդեն։ Սպիտակ են անոնք, որոնք իրենց ներդրումը համազգային պայքարին չեն պայմանավորել իշխանության մեջ լինել չլինելու հանգամանքով։ Սպիտակ են անոնք, որոնք համահայկական ներուժի համախմբման ու նպատակային ուղղորդման հավատացողներն են։ Իսկ սևեր անոնք են, որոնք կփորձեն անհանդ ուժողականություն սերմանել, միասնականը դրոհել, երբեղկել, տարբերություններու վրա շեշտադրելով ընդառությունները անդեսել։ Սև են անոնք, որոնք կփորձեն խաթարել մեր արժեհամակարգը, հայության ազգային նկարագրին անհարիր գերձ արժեքներ ներմուծելով։ Սև են անոնք, որոնք քիտակցաբար կամ անքիտակցաբար մեր սրբություններն ու համազգային ձեռքբերումները կփորձեն նսեմացնել ու արժե զրկել։ Սև են անոնք, որոնք ունակ են քանդելու, բայց ոչ արարելու ու կառուցելու։